անցանք եւ որը որ մեզ բերեց այս հրադադարի համաձայնագիրը, ես չեմ ուզում գնահատականներ տալ, որտեղ գնահատականները հայտնի են, կարող եմ ասել, որ կարծում եմ, որ սա եւս մեկ մեր համար հնարավորություն է վերաիմաստավորել եւ գնալ առաջ արդեն մեր սխալների վրա սովորելուց հետո։ Վերլուծություններ նարված են այդ սխալների մասին։ Գիտեք ինչ, մենք երկար, չէ, երկար պետք է վերլուծենք, այդ տենց մատերի արանքով այս մեծ ցավին մենք չենք կարող նայել, որովհետև մենք շատ բարձր գին ենք վճարել մեր սխալների համար, երևի թե ամենաբարձր գինն ենք վճարել, եւ շատ երկար մենք դեռ պետք է նայենք, վերհիշենք, մի հատ հասկանանք, եւ այդ առումով շատ կարեւորում եմ նաեւ այդ քննիչ հանձնաժողովի ստեղծման գաղափարը, որը որ մեր կողմից առաջ քաշվեց եւ ներդրվեց եւ մեր կողմից պետք է ստեղծվի, կարծում եմ այդ աշխատանքը շատ կարեւոր է եւ այդ արդյունքները կարող են որոշիչ դեր ունենալ մեր ապագայի, մեր պետության ապագայի։ Ապահում չկա այդ հանձնաժողովը ստեղծելու մասով, պարոն Սիմոնյան, մեկ տարի միայն խոսում ենք այդ մասին։ Ես ցավում եմ, որ դուք չեք դիտել վարչապետի հարցազրույցը, որտեղ ինքը ձեր հարցին պատասխանել է, եւ ես նույնպես կկրկնեմ, որ օրենքը թույլ է տալիս 6 ամսով ստեղծել հանձնաժողով եւ հետագայում եւս 6 ամսով երկարացուկել, ինչպես նաեւ դուք գիտեք, որ ոչ բոլոր падգամավորներն էին դեռ ստորագրել եւ դեռ ստորագրել գախնության վերաբերյալ իրենց փաստաթղթերը ներկայացրել, որպեսզի գախնության թույլտվություն ստանան։ Հանձնաժողովը միանշանակ գործելու է, բայց նպատակը հանձնաժողովը զուտ հանձնաժողով ստեղծելու եւ, այսպես ասած, տեղը լրացնելու համար չէ, ինքը պետք է արդյունք ունենա եւ պետք է կոնկրետ գործողություններով զբաղվի։ Ուստի հանձնաժողովի գործունեությունը կսկսվի շուտով, երբ որ մենք կհասկանանք, որ հանձնաժողովի աշխատանքի համար որևիցե տեխնիկական խթան գոյություն չունի, այդ հանձնաժողովը միանշանակ աշխատելու է։ Պարոն Սիմոնյան, դանդաղ խոսում են պատերազմի ժամանակ, որ օդը բաց է, օդը բաց է, մեր տղաները բայրաքարների ածսների զոհ են դառնում, դուք առաջնային մանդատ ունեցող եք, հարցը իհարկե պաշտպանական գերատեսչությունում է, բայց հետաքրքրվել եք իմանալու համար մեկ տարի անց ոչ միայն Արցախի, արդեն Հայաստանի օդը ինչ վիճակում է։ Գիտեք ինչ, նման տեղեկություններ ես չեմ կարող ուղիղ եթերով ձեզ հայտնել եւ նման բաների մասին խոսել։ Ես կարող եմ ասել, որ ձեր ասած այդ սարքը առաջին անգամներից մեկն է, որ օգտագործվել է աշխարհում եւ այն օգտագործվել է մեր վրա, մեր նկատմամբ, եւ մենք առաջիններից ենք եղել, որ խոցել ենք այդ սարքը, որը որ ենթադրում եմ, որ տարբեր ռազմական գերատեսչություններին հնարավորություն է տվել նաև ուսումնասիրել եւ դրա դեմ պայքարը ուժեղացնել, բայց մանրամասներ հայտնել ես դրա իրավունքը չունեմ։ Պարոն Սիմոնյան, տեսեք, պատմությունը, այսինքն բազմաթիվ անգամներ ենք լսել, նույնիսկ ցուցահանդեսի տարածությունը ունեցող, որ Մանթաշովը կառուցեց Բաքուն, հայերը կառուցեցին Բաքուն եւ եկավ տարիներ անց ունեցան Սումգայիտ։ Հիմա այսօրվա Բաքվի քայլերը ինչպես կգնահատեք, հատկապես երեկվա արածա Արցախում, այն համատեքստում, երբ որ մենք խոսում ենք խաղաղությունից, բացում ենք խաղաղության դարաշրջան, այնտեղ շարունակում են կրակել նաև քաղաքացիական ազատությունը։ Դե բնական է, որ գործողությունները, որոնք որ Ադրբեջանը իրեն թույլ է տալիս, սադրիչ բնույթ են կրում, եւ ես ձեզ կարող եմ ասել, որ դրանք զուգորդվում են նաև հակառակ հայտարարություններով։ Մենք այստեղ պետք է նայենք, թե մեր երկրի շահը որն է, մեր ժողովրդի շահը որն է։ Մեզ պետք է իրավիճակ, որտեղ որ մենք կարողանանք Միսկի խմբի համանախագահների հետ մեկտեղ քննարկենք եւ շարունակենք Արցախի հարցով այն քննարկումները, որոնք որ ընդհատվել են։ Եվ գիտեք ինչ, միգուցե թերթերի համար, միգուցե ինչ որ Facebook-յան գրառում կատարելու համար կարելի ասել, վայ ինքը ասենց մի բան ասեց, բայց մենք ինչ ասցինք, բայց ներողություն եմ խնդրում, մենք ստեղ չենք եկել, որպիսի իրար ինչ որ բան ապացուցենք, մենք եկել ենք ստեղ, որպիսի մեր երկրի շահերը ներկայացնենք, մենք մեր երկրի շահերը պետք է առաջ տանենք, իսկ վարկագիծը ես բնութագրում եմ այդ
ռոպեական այդ ոգևորությամբ պայմանավորված Ադրբեջանի այդ ոգևորվածությունը իրենց համար անսպասելի այս իրավիճակից ելնելով։ Ռոպեական, այսպես ասած, հաջողության պորտքներով, բայց ներողություն եմ խնդրում, դուք մի կարևոր հարց եք բարձրացնում, որի հետ կապված ես ուզում եմ նաև ձեզ դիմեմ, մենք պետք է հասկանանք, որ այսօր նման ձեր հարցի նման գործողությունները ոչ մի դրական բան չեն բերում։ Միգուցե դա լավ է հնչում, ես կարող եմ հիմա տեսախցիկների առջև ասեմ, ինչ-որ վատ բառեր ասեմ, ինչ-որ ամպագորգոր հայտարություններ անեմ, դրանից այդ կրակոցները չեն շատանալու, ավելի շատ շատանալու են, քան քչանալու են։ Մենք պետք է երկարատև խաղաղության ճանապարհով գնանք, որպեսզի կարողանանք մեր երկիրը կառուցենք։ Իսկ այն, ինչ որ դուք անում եք, մի ընդհատեք ինձ, այն, ինչ որ դուք անում եք, շատ վատ բան եք անում իրականում, և ես նաև դատապարտում եմ ձեր գործունեությունը։ Բնական է, գիտեք ինչ, եկել եք ինձ ասում եք, որ քաղաքացին արժեք ունի, բնական է քաղաքացին ամենաբարձր արժեքն է, բայց եթե դուք առաջարկում եք, որ մենք հիմա տեսախցիկների առաջ ես սկսեմ հայհոյանքներ, վիրավորանքներ հնչեցնել, կամ չէ, մնացած ամեն ինչ արվում է, իսկ ձեր ասածները ուղղակի լոզունգներ են, ձեր ասածները լոզունգներ են, ավարտեցիք, ես կարծում եմ դուք ավելի վստահ կլինեք, որտեղ հաճախ հենց ձեր հայտարարություններն են համընկնում Ադրբեջանի հայտարարությունների հետ, և ձեր լոզունգները մի ընդհատեք ինձ, խնդրում եմ, հատկապես երեք Արցախում արած, մի հատ էլ ասեք, ես ձեր հարցին արդեն պատասխանեցի, բայց դուք եկել եք ստեղ տեսախցիկների առաջ լոզունգներ հնչեցնել, ես կարող եմ ձեզ ժամանակ տրամադրել, դուք լոզունգներ վերջացրեցիք լոզունգներին, կարող եմ նաև չպատասխանել, ինչու՞ ասես, որ ես պիտի բոլոր, իհարկե իմ իրավունքն է, շնորհակալ եմ, որ գիտակցեցիք, որ ես իրավունք ունեմ հարցի չպատասխանելու, եթե լոզունգներ չունեք, անցնենք հաջորդ հարցի, ասեք, լսում եմ ձեզ։ Իսկ ինչի պետք է օբյեկտիվ քննություն չիրականացվի, այսինքն ինչ կապ ունի, եթե Սամվել Բաբայանը կա պետք է օբյեկտիվ, հանձնաժողովը ազատ է հրավիրել բոլորին, և ես կարծում եմ, որ հրավիրելիների ցանկը շատ մեծ է լինելու, և վստահ եմ, որ շատ արդյունավետ աշխատանք է լինելու, մեծ հաշվով շատ ու շատ բաներ արդեն իսկ հայտնի են, և հանձնաժողովի աշխատանքը կարծում եմ շատ ավելի փաստարկված ձևով արդեն կհիմնավորի այն, ինչ որ մեծ մասամբ արդեն հնչել է, թե նախընտրական փուլում, թե ետընտրական փուլում, եթե ավարտեցիք, ես գնամ։ Երեխեք, ումներ միկրոֆոնը։